Ես ինչպես, ես ոնց անցան, ոնց եկան, հերացան։ Այո, այո, մի զարմացեք։ Սա Կապանի թիվ 3 միջնակարգ դպրոցի 12-րդ Ա դասարանն է։ Մի ունիկալ դասարան, որտեղ սովորում են բացառապես ընտրյալներ։ Թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական, և թե կյանքեր իրական, ու կարծես երեք էր դեր, դասերու դասարաններ, ախ ես ոնց հեջեր մակել, իմ դասատուն են ճահել, ու հնչեց զանգը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թացաչքերով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ առած մնաք բարով։ Տեսնում եք անկյունում նստած Սուսիկ Փուսիկ աղջիկան։ Գայանեն է, ով բացահայտում է իր ներաշխարհի տարբեր բարձունքները, որտեղ ամեն հարկ նվիրված է մի բնագավառի. պատմություն, մաթեմատիկա, հայոց լեզու և անգլերեն։ 17 տարեկան է, ապագա իրավաբան։ Դպրոցական օրագիր պահարան։ Արդեն դարձել եմ գրագետ, կլինեմ վավ մասնագետ։ Կդառնամ ծրագրավորող կամ ֆինանսիստ, որ ապրեմ անհոգ ու հանգիստ։ Այո, անհոգ կյանքի սիրահար է մեր դասարանի ծպտյալ քաղաքագետ Դավիթը։ Ասում են, ընկերության համար ժամանակ եւ անցած ճանապարհ է պետք։ Բայց ամեն մեծ ընկերություն սկսվում է փոքր ճանապարհից։ Ահա նրանք են՝ 3 ընկերներ, իրար նման, բայց միևնույն ժամանակ տարբեր։ Մեկը բոլորի, բոլորը մեկի համար։ Սա է նրանց կարգախոսը։ Միշտ ընկերներ մնան։ Կոպված արտաքինը չի մատնում իրական տարիքը։ Անկախ նրանից դիմացինը կվիրավորվի թե ոչ, առանց վարկյան անգամ մտածելու անմիջապես արտահայտում է իր մտքի ցանկացած թռիչք։ Ամեն խնդիր լուծում է բռունցքով։ Չափազանց ազնիվ եւ անկեղծ Նորիկ Սահակյան։ Ամեցեք մեր կլինիկա, շատ էլ որ գանգատ չկա, բայց անցեք դիագնոստիկա։ Որքան ցավ կտեսնեմ ես, այնքան շահ կտեսնեմ ես։ Ձգտում եմ ես այս կյանքում սրտի խիրուրգ դառնալու։ Այո, այո, դուք չեք սխալվում, Արտյոմն է։ Ավելի ճիշտ մոտ 10 տարի հետո Հանրապետությունում հարգված եւ սիրված Արտյոմ Արայեվիչը, հարուստ շրջապատով, կամակոր բնավորությամբ, սրտակեր անձնավորությունը։ Իջացրեք։ Գորն է, մեր դասարանի ամենալրջամիտ և սկզբունքային մարդկանցից է։ Ունակ է հաղթահարել ցանկացած փորձություն և դժվարություն։ Կարողանում է ճիշտ պահին կատակել, ճիշտ պահին լրջանալ։ 17 տարեկան է, ապագա կառավարիչ։ Սիրուն ես դու, մարետակ ընկուշու բարի, դու ես մի հակապավեն իմ ամբողջ կյանքի։ Ահա Մարետան է, 18 տարեկան, ինչպես բոլորս համոզվեցինք տարիների ընթացքում նուրբ զգացողությամբ, փխրուն սրտով, խոր արմատներով աղջիկ է։ Դասանի միակ աշակերտուհին է, ով իր հետագա կյանքը պատկերացրեց կրկին դպրոցում։ Վստահ ենք, որ կլինի հիանալի մանկավարժ և կկրթի հզոր սերունդներ։ Ուշադիր եղեք ձեր կողքի նստած տղայի նկատմամբ։ Նավաղը կարող է դառնալ ձեր գործատուն։ Այդպես է ասել Բիլ Գեյթսը, այդպես է կարծում և Տիգրանը, դասարանի ամենաբարի և խորահայաց կանձնավորությունը։ <Sess->
Եթե մի օր կարծեք, որ խորության բացահայտել եք նրա անձը, ապա անկասկած կվրիպեք, նա ձեզ դեռ շատ կզարմացնի։ Հենց դրանում է կայանում մեր դպրոցի կարկառուն անհատներից մեկի, դասարանի ամենաադեկվատ, ամենաանդիմադիր, ամենագրքասեր և մեգա արկածային աղջկա յուրօրինակությունը, ով բոլորովին վերջերս գրեթե միշտ մտահոգ է երկրի ապագայով։ Քաղաքական թեժ բանավեճերում իր ջահելությունը մաշած, ապագա էսթետիկ վիրաբույժ Աիդա Ստեփանյան։ Գախնի գործակալ 007-ը կնախանձեր նրա աննկատ մնալու հմտություններին։ Ալեքսն է, ով հմտորեն բացակայում է դասերից առանց աչքի ընկնելու։ Դասարանի համեստ տղաներից մեկն է, ապագա ծրագրավորող։ Մելանին է, 17 տարեկան, նպատակասլաց մարդ է, ով հայտնի է իր սկզբունքներով և յուրահատուկ նախասիրություններով։ Կյանքի ամեն միակնթարթ օգտագործում է, հարթելով իր ուղին դեպի արկածային կյանք։ Ապագա շուկայագետ է, կամավորության և նորաձևության ճարտագործ։ Նրա անցած ճանապարհը մեզ հետ 274 օր, այսինքն 9 ամիս է։ Մեր սիրելի նորեկ, ապագա ծրագրավորող, կտոր մահամեստության Բագրատ Հայրապետյան։ Եվան է, կրկին դասարանի նորեկներից մեկը, չնայած սառը հայացքին, փխրուն և նրբանկատ աղջիկ է։ Չղջիկ, աղջիկ, որ չղջիկ էր, ցերեկները չկար, գիշերներն էլ դժվար, գտնես այդ աղջկա, երևի քո այրան մեջ աղջկա, ու աղջկա կամ աղջկա, գտնել այդ աղջկա, իսկ եթե ավելի լուրջ, կենդանիների մեծ սիրահար է, ավելին, այն սերը և հոգատարությունը, որ պետք է տածի մարդկանց հանդեպ, գտնում է, որ կենդանիներին ավելի է անհրաժեշտ, հետաքրքրված է երաժշտությամբ և արվեստով, կյանքի ցանկացած պարագայում չի դավաճանում իր սկզբունքներին և տանել չի կարողանում ոչ պունկտուալ մարդկանց։ Սերյան Հարությունյան, 18 տարեկան, դպրոցի հանդեպ իր հետաքրքրությունը ծնվել է սիրո քաղցր համս գալուց հետո, հարմարվում է ամենքին և ամեն ինչին, այն ինչ մեզ հայտնի է նրա հետագա կարգավիճակի մասին, պաշտոնաթող աշակերտ է, ապագա ուսանող։ Նորիկ Դանիելյան, նույն ինքը Նոկա, մեզ փոքրինչ ուշ միացած, սակայն շատ արագ մերը դարձած տղաներից մեկն է, մաթեմատիկական ունակություններից ելնելով դասարանի ծանր հրետանին է, կյանքի գլխավոր նպատակն է դառնալ Կապանի համայնքապետ։ Ռուզաննան է, մեր դասարանի բազմակողմանի զարգացած անհատներից մեկը, ով իրեն գտնում է գրեթե բոլոր բնագավառներում, երաժշտություն, քաղաքագիտություն, կամավորություն, կարող ենք անվերջ թվարկել, սակայն ներեցեք, ժամանակը սուղ է, ֆիլմերի ոչ միայն սիրահար է, այլև լավագույն խորհրդատու, մոռացանք ասել, որ վաղուց արդեն ուսանող է, և արդեն ավելորդ է ամեն բառ։ Արդեն ավելորդ է ամեն բառ, աչքերդ արդեն մատնել, որ քո մեջ սիրուն մի սեր կա, ու հիմա գիտեմ իմն է նա։ Գորն է, ով առանձնանում է իր ունիկալ հոբիով, ժամացույցների կոլեկցիոներ է և լավագույն գիտակ, թվերի աշխարհում իրեն զգում է ինչպես ձուկը ջրում, մինչ նրա մայրը առաջին օգնություն է ցուցաբերում դպրոցի սաներին, որդին անշահախնդրորեն օգնության է հասնում գրավորներին։ Մարիամ Իսայան, 18 տարեկան, ինքնամփոփ մի աղջնակ է խոհեմ հայացքով, որի տակ թաքնված է յուրօրինակ ֆիզիկայի աշխարհը, ապագա մետալուրգ է, հետաքրքրված է ոսկերչությամբ։
Եթե հաշվի առնենք, որ ջուրը մարդու օրգանիզմի գլխավոր էներգիայի աղբյուրն է, ապա նա մեր դասարանի առատահոս գետակն է։ Այդ իսկ պատճառով դրական էներգիա և հոգատարության կարիք ունեցողներին խորհուրդ է տրվում երկխոսության մեջ մտնել սույն օրիորդի հետ։ Բառերը, որոնք այժմ նկարագրեցին նրան, անշուշտ իզորու չեն միջավերջ բնութագրել նրա էությունը։ Դպրոցի մեդալակիր, դասարանի երկարամյա ավակ, արդեն իսկ բիզնես լեյդի Սառա Ալեքսանյան, անուն, որը տալիս բոլորը ջերմանում են։ Ուսուցիչների կողմից անչափ սիրված լինելուց բացի, աղջիկների հետաքրության անսպառ աղբյուրն է։ Մտքով աշխարհի հանրաճանաչ խաղադաշտերում, ֆիզիկապես նպատակների իրագործման դժվարին ճանապարհներին, բայց հոգով ու սրտով միշտ հարազատ կապանում դպրոցի ամենալեգենդար Դավիթ Աթայան։ Իսկապես որ ամեն ինչ իր ժամանակն ունի։ Ձեզնից յուրաքանչյուրը այս 12 տարիների ընթացքում փոքրիկ կայծից վերածվեց պայծառ աստղի։ Եվ հիմա, հենց այս պահին, ես բաց եմ թողնում ձեզ դեպի նոր կյանք։ Այս տարիների ընթացքում բազմաթիվ փորձություններից, պատվով ու հաղթանակով դուրս գալուց հետո ես կարող եմ վստահ պնդել, որ դուք հաստատուն կքայլեք ձեր նախընտրած ճանապարհով, կդառնաք բարձրակարգ մասնագետներ և միշտ արժանավայել կկրեք մեր հայրենիքի քաղաքացի լինելու ձեր կոչում։